ձեզ դեկոնստրուկցիա, ռեկոնստրուկցիա շարքն է, շարունակում ենք մեր զրույցները, այս շարքում ինչպես գիտեք մենք զբաղված ենք քանդել հավաքելով, եթե նայել եք արդեն գիտեք դա ինչ է նշանակում, եթե առաջի անգամ եք նայում հուսամ հնդածս նաև կհասկանաք, քանդել հավաքել ինչն եք քանդում հավաքում, ուրեմն վերցնում եք մեր հանրության մեջ տարածված տարբեր ուրեմն պատկերացումները, հանրային պատկերացումների մասին է խոսքը, չգիտեմ ինքնին պարզ թվացող ճշմարտությունները, որոշ խմբերում կամ ընդհանրապես տարածված, չգիտեմ, կարծրատիպերը եւ այլն, եւ փորձում եք դրանք վերլուծել բառի բուն իմաստով, այսինքն վերցնում ենք, փորձում ենք մի հատ քանդել, տեսնել մեջը ինչ կա, եւ եթե տեսնում ենք, որ պիտանի բաներ կան, փորձում ենք նորից հավաքել, նորոգել, իսկ եթե տեսնում ենք, որ իրականում փուչ է մեջը, բան չկա, ինչպես նաև հաճախ լինում է, խորհուրդ ենք տալիս, այսպես ասած, դեն նետել կամ ազատվել այդ պատկերացումներից։ Մի քիչ այսպես ոչ սովորական ուրեմն պայմաններում ենք այսօր նկարում, 1-2 հատ երևի տենց կնկարենք, որոշ պատճառներ կան դրա համար, ասենց ասեմ, ավելի շատ առողջության հետ կապված կկարգավորվի նորից կվերադառնանք մեր ավելի սովորական, այսպես ասած, միջավայրում կնկարենք։ Այսօր նաև թեման, ճիշտն ասած, այսօր նաև թեման լինելու է մի քիչ իմպրովիզացված ինչ իմաստով։ Իմ նախնական ծրագրից դուրս է։ Ես պատրաստում եմ շարունակել զրույցը, արդեն նախապատրաստել էի թեմաները, բայց որոշեցի հնդածս մի թեմայի անդրադառնալ, այսպես ասած, իմպրովիզացված, ինչու մի փոքր համապատրաստի Ինչու, որովհետև վերջին շրջանում թեման ակտուալիզացվել է, ասեմ հեսա ինչ թեմայի մասին է խոսքը նրա մասին է, որ Հայաստանում միշտ չեն հայերը կազմել մեծամասնություն, չգիտեմ եղել են շրջաններ, երբ որ Հայաստանում հայերը չեն եղել մեծամասնություն կամ չգիտեմ մեծ քանակի ոչ հայեր են ապրել, միշտ չեղել էս մոնոէթնիկ վիճակը, այս թեման գիտեք, լսել եք երևի, որ այս փուլում sense ես կասեի արհեստականորեն չնայած պատճառը հասկանալի է ուղղակի հիմա այս ֆորմատում չեմ ուզում խորանալ թե ինչի է ինքը անկարծ հայտնվել ասես տարածվել է քննարկման բան է դարձել եւ կարեւոր թեմա է բայց ես պետք է ասեմ որ ինքը այդքան էլ նոր չի միգուցե ինքը sense լայն տարածում չուներ բայց որոշակի հանրային շերտերում ժամանակ առ ժամանակ հայտնվող թեմա է ժամանակ առ ժամանակ ասելով ամենայնպես վերջին չգիտեմ մի 30 տարվա մեջ ես որ հիշում եմ երկու հիմնական խումբեր են մինչև այս ավելի լայն տարածումը, որոնք այս թեմայով այսպես ասած, չգիտեմ, ոգևորվել են ասեմ կամ փորձել են որպես փաստարկ օգտագործել Հայաստանի ներսում նկատում Հայաստանի դուրս շատ են եղել, բայց Հայաստանի ներսում պայմանական ասած որոշ տենց պրոգրեսիվ շրջանակներ, ավելի sense, չգիտեմ, խաղաղասիրական տրամադրված շրջանակներ մի կողմից պայմանական եմ իհարկե այս անունները եմ ասում, որոնք դրանով ուզեցել են ասել, այդ չգիտեմ այս մոնոէթնիկ վիճակը դա չգիտեմ բանի հետևանք է վատ իմաստով իրանց համար վատ բան է ազգայնականության չգիտեմ եւ այլն եւ մյուս խումբը տենց ավելի ռուսական շեշտված կողմնորոշում ունեցողները նրանց մեջ էլ այլ պատճառով է պոպուլյար եղել միշտ այս թեման ժամանակ առ ժամանակ հիշացրել են որ այդ տեսեք ռուսները բնակեցրեցին Հայաստանը հայերով եւ այլն սրանք էլ այս ռուսները չլինեին չեր լինի այսօրվա Հայաստանը Սրանք էլ այս բանով են օգտագործում, բայց հիմա ինչպես գիտեք, դա դուրս է եկել շատ ավելի լայն շրջանակներ, դարձել է տենց հանրային քննարկումների մաս, իհարկե ոչ շատ որակյալ մեղմ ասած, եւ ես կարծում եմ արժի է այս թեմայի մեջ մենք բարձրամանումներ մտցնենք, ավելի sense հանգիստ, օբյեկտիվ եւ այդ ոչ որակյալ այսպես խոսակցություններից բանավեճերից դուրս։ Եվ հասկանալի վերջո այդտեղ ինչ որ խնդիր տես դուրս կա, թե չկա։ Ուրեմն իրոք սկզբում ուրեմն ներկայացնենք իրողությունը իրոք Հայաստանի պատմության մեջ Հայաստան ասելով մենք նկատի ունենք տվյալ դեպքում Արևելյան Հայաստանը, այսինքն այսօրվա Հայաստանի Հանրապետության կամ այսօրվա Հայաստանի Հանրապետության տարածքը, որ ճիշտ է Արևելյան Հայաստան եւ այսօրվա Հայաստանի Հանրապետության տարածք դրանք լիովին չեն համընկնում, բայց պայմանական, այսպես բան անենք, հիմա շատ չխորանանք բոլոր դետալների մեջ, մոտավորապես այսօրվա Հայաստանը ու գումարած էլի ինչ-որ շրջաններ, որոնք, չգիտեմ, օրինակ ռուսական կայսրության մաս են եղել, ասենք Կարսը եւ այլն, որոնք էլի Արևելյան Հայաստան կարելի է կոչել, Նախճեվանը եւ այլն։
Հիմա իսկականից այս տարածքում, Արևելյան Հայաստանի տարածքում եղել են պատմականորեն եղել են շրջաններ, ոչ շատ երկարատև, եթե համեմատենք հատկապես հայոց պատմության մեջ, ուրեմն տևականության հետ, եղել են շրջաններ կամ մի շրջան երևի այսպես ասենք, երբ որ հայերը այստեղ չեն կազմել մեծամասնություն եւ այլ ազգեր, հիմնականում մուսուլման, ուրեմն եղել են հայերից կամ շատ կամ հայերի հետ հավասար արդեն նայած կոնկրետ շրջաններ, նայած կոնկրետ որ մի, ասենք, շրջանի գավառի մասին ենք խոսում։ Ինչ եմ ասում մուսուլման, որովհետև երբ որ մենք խոսում ենք այդ շրջանների մասին, դա հիմնականում ուրեմն խոսքը 17-18-րդ դարերի մասին է, այդ մի 200 տարվա մասին է խոսքը, դրա համար եմ ասում, դա համեմատաբար պատմականորեն կարճ շրջան է, պատմության համար դա քիչ փոքր ժամանակաշրջան է, մարդու տեսակետից դա կարող է երկար թվալ, բայց հայոց պատմության տեսակետից, հատկապես հայոց պատմության տեսակետից դա շատ փոքրիկ էսպես շրջան է, որտեղ 4.500 տարվա մենք պատմություն ունենք, եւ այդ 4.500 տարվա մեջ 200 տարին հասկանում եք, որ այդքան մեծ բան չէ, ընդ որում որ ասում են 4.500 տարի, այստեղ ես ինչ-որ չափազանցություններ չեմ անում, ինչ-որ չգիտեմ, դա սնապարծ ինչ-որ բաներ չեմ խոսում, ես չեմ սիրում ընդհանրապես ազգային սնապարտություն, ես խոսում եմ այն ինչ-որ հատկապես այսօրվա, շեշտում եմ այսօրվա, հենց այս վերջի, ասենք, չգիտեմ, 10-15 տարվա հատկապես գենետիկ եւ հնագիտական տվյալների սինթեզը այդ ուրեմն եզրակացությանն է մեզ բերում եւ դա այո համընկնում է նաեւ այն ավանդական ուրեմն թվագրության հետ, որը մենք ունեցել ենք հայկյան թվագրությունը, որը նույնպես մոտավորապես այդ թիվն է տալիս 4.500 տարվա, բայց էլ եմ ասում, սա այսօրվա ամենավերջին հնագիտական եւ հատկապես հին գենետիկայի մեր այս տարածքի հին գենետիկ տվյալների ուսումնասիրման ուրեմն հիման վրա հետևություն է, որ այս տարածքում 4.500 տարի, ընդ որում հատկապես Արևելյան Հայաստանի տարածքում առավելապես, որտեղ այստեղ է օջախ եղել այսօրվա պատկերացումներով արդեն թարմացված։ Այդքան տարի այստեղ գոյություն ունի, կա ուրեմն հայալեզու բնակչություն, կան մարդիկ, որոնք իրենց կոչում են հայեր, այսօրվա հայերի անմիջական նախնիները առնվազն այդ 4.500 տարվա մասին է խոսքը, եւ իհարկե հայալեզու ասելով պարզ է որ այդ լեզուն այդ հազարամյակների ընթացքում շատ է փոփոխվել, ինչպես ցանկացած լեզու, այսինքն մեզ համար անճանաչելի կարող է լինել, եթե գնանք այդքան հին, բայց դա միևնույն հայերեն լեզուն է։ Դա համար շատ հանգիստ ասում եմ, այդ 200 տարին էլ եմ ասում, դա շատ կարճ ժամանակաշրջան է, 17-ից 18-րդ դար։ Իսկ ինչի է ասում մուսուլմանները, ինչի է շեշտում այդ ժամանակաշրջանի համար, ոչ թե էթնիկ պատկանելություն եմ ասում, այլ կրոնական, ինչու, որովհետեւ այդ շրջանում այդ մարդկանց համար, այսինքն այդ կրոնի մարդկանց համար մեր տարածաշրջանում առաջնային եղել է հենց իրենց կրոնական պատկանելությունը, ոչ թե էթնիկ պատկանելությունը, եւ իրենք են հենց իրենց այդպես զգացել, նկարագրել որպես նախ եւ առաջ մուսուլման եւ հետո արդեն թուրք, պարսիկ, քուրդ եւ այլն շիա մուսուլմանների մասին է հիմնականում խոսքը, ինչպես որ մինչև հիմա այսօրվա Իրանում է օրինակ այդպես, իրենց այսօր էլ Իրանում ես այդ օրինակն էլ բերել եմ իրանական վերնախավից շատ անդամներ իրենք ազգությամբ, զուտ էթնիկ պատկանելությամբ կարող են լինել օրինակ թուրքալեզու ինչ որ ժողովուրդներից, հենց նույն ադրբեջանցիներից կամ այնտեղ նաև այլ թուրքալեզու ժողովուրդներ կան, ցեղեր կան, բայց իրենց համար առաջնային իրենց պետական ինքնությունն է իրանական եւ երկրորդը կրոնականը, մուսուլմանական եւ նոր երրորդը էթնիկը։ Օրինակ ես միշտ օրինակ եմ բերել հենց ասենք ես վերջերս զոհված հենց Այաթոլլահ Խամենեին, հա, ուրեմն ինքը ազգությամբ, էթնիկ պատկանելությամբ գոնե հոր կողմից թուրք է, ադրբեջանցի է, թուրքալեզու ընտանիքից է, բայց հասկանալի է, որ իր համար իր պատկանելությունը Իրանին եւ մուսուլման կրոնին առաջնային է եղել եւ շատ-շատերի համար, այսինքն մեծամասնության համար Իրանում այսօր էլ այդպես է եւ քանի որ այդ 17-18-րդ դարում հենց իրանական ըստեյության գերակայության տակ եղած տարածք եղել, նույնը վերաբերվել է այս տարածքին։ Ուրեմն այստեղ երբ որ խոսում ենք եւ ասում ենք, որ այդ շրջանում հայերը այս տարածքում համեմատաբար ավելի էլի նայած շրջան ասում եմ, բայց ընդհանրացված եթե վերցնենք համեմատաբար ավելի փոքր թիվ են կազմել, դա այդ բանով կան հստակ հետազոտություններ, այդ թվում հայալեզու, հայկական, ես հիմա ինչ որ խոսում եմ, հիմնվում եմ հայկական աղբյուրների վրա, դա շատ հստակ պատճառ ունի, դա ոչ մի տենց ինչ որ բան չկա, շատ հստակ պատճառ ունի, որովհետև 17-րդ դարի սկզբում Շահ Աբբասը Իրանի ուրեմն թագավորը, Իրանի շահը ուրեմն իրականացրել այդ մեծ գաղթը
գաղթեցրել է հայերին, այս տարածքից գաղթեցրել է Իրան, մինչև հիմա դրանց հետնորդները ապրում են Իսֆահանում, Թեհրանում, Իրանի այլ մասերում, եւ հենց այն մեր, երբ որ մենք ասում ենք պարսկահայ, այդ իրենց նաեւ այդ առոգանությամբ, հա, դրանք հենց ճնշող մեծամասնությունը այդ գաղթյալների, այդ գաղթի հետնորդներն են։ Եվ շատ մեծ այդ գաղթը շատ ուրեմն մասսայական բնույթ է կրել, օրինակ Առաքել Դավրիժեցու մոտ կարող մանրամասն կարդալ ըստ շրջանների թվերով ահռելի մեծ թվով մարդիկ գաղթեցվել են։ Խնդիրը ինչն է եղել, դա հիմա այս խոսակցության կոնտեքստում կարող է շատ կարևոր չի, բայց որպեսզի հասկանաք, ուրեմն երկու բան է եղել, պատճառ եղել, ինչի է Շահ Աբբասը այդ դաժան որոշումը ընդունել եւ իրականացրել։ Օսմանցիների եւ պարսիկների միջև պատերազմներ են եղել անդադար եւ այդ պատերազմներից մեկը հենց այդ շրջանում է եղել։ Օսմանցիները ընդհանրապես եղել են ավելի այսպես գերակայող այդ պատերազմներում, պարսիկները մի փոքր ավելի թույլ ռեսուրսներ են ունեցել եւ խնդիրը եղել, որ երբ որ Օսմանյան այդ բանին ընդառաջ, ներխուժման ընդառաջ այս տարածաշրջան, ուղղակի դատարկել է տարածքը։ Այսինքն դատարկել, որ իրենք կան, ըստ էության դատարկ տարածքներ, սա մի խնդիր է եղել, ռազմավարական եւ հատկապես հայերից դատարկել, որոնք այս երկրի հիմնական ստեղծողներն են եղել, տնտեսական առումով նաեւ հիմնական հարկատու բնակչությունն են եղել, որպեսզի օսմանցիները ներխուժեն այստեղ եւ լինի ամայի տարածք, այդպիսի պաշտպանության ձև կա, գիտեք, ծայրահեղ, բայց մյուս ավելի խորքային խնդիրը նա է եղել, որ Շահ Աբբասը ինքը փորձել է իր երկիրը արդիականացնել ուրեմն բանակը, տնտեսությունը հատկապես, եւ հայերը որպես այսպես ասած օգտակար էլեմենտ, ինքը այդպես է նայել, պրագմատիկ է նայել, իր համար շատ կարեւոր է եղել, որ ապրեն հենց իր երկրի կենտրոնում, իր մայրաքաղաքում, որպեսզի զարգացնեն տնտեսությունը, ինքը հայերի մեջ այդ ռեսուրսն է տեսել, տնտեսական զարգացման, մշակութային զարգացման, արդիականացման, ուրեմն Եվրոպայի հետ կապերի, եւ որպես այսպես ասած օգտակար տար փորձել է ոչ միայն գաղթեցնել, այլ փորձել ամեն ձևի կապել, նույնիսկ այդտեղ բան կա, ոնց ավանդույթ կա, այսինքն այդպես է նաեւ Առաքել Դավրիժեցին պատմում, որ նույնիսկ երբ որ հասկացել է, որ հայերը անընդհատ ու ոնց որ ուզում են վերադառնան իրենց հայրենիք, պատճառն է հարցրել, ասել են, որովհետև այնտեղ հայերի սրբություններն են, օրինակ Էջմիածինը, եւ նույնիսկ ինքը բան է եղել, փորձ է եղել, հրաման է եղել, որ Էջմիածինը քար արքար քամբեն եւ տանեն Իսֆահան, դա չի իրականացվել, բայց այդ աստիճանի Շահ Աբբասը ձգտել է հայերին կապել իր երկրի հետ։ Հիմա սա է եղել հիմնական պատճառը, ինչու ինչ որ մի այդ կարճ ժամանակահատված պատմական հայերի թիվը իրոք նվազել է այս տարածքում եւ ավելացել է հետագայում եւ ավելացել է ուրեմն ավելի մեծ թիվ են սկսել կազմել մուսուլման բնակչությունը, հիմնական դրանք եղել են թուրքալեզու, եղել են նաեւ քրդեր, եղել են նաեւ պարսիկներ։ Եվ իդեպ նաեւ շատ տարածքներ Հայաստանի այդպես էլ կիսաամայի են մնացել դրանից հետո, այնպես չի որ բոլորը բնակեցին։ Օրինակ Սևանա Ավազանը կիսաամայի տարածք է եղել երկար ժամանակ այդ գաղթեցումից հետո, Շիրակը բավականին այսպես ամայացել է, մարդազրկվել է, իհարկե ինչ որ մարդիկ ապրել են այդտեղ, բայց շատ նոսր բնակչություն է եղել շատ շրջաններում, ընդ որում այդ շրջանում է նաեւ որ ոչ միայն եթե մենք վերցնենք հենց սովետական Հայաստանի սահմանները, օրինակ Քարվաճառը կամ Քելբաջարը, հա, այդ շրջանը նույնպես հոց բնակեցված եղել հայերով մինչև Շահ Աբբասի գաղթը եւ այդ բոլոր հետքերը այնտեղ կան, այդտեղ շատ հնուց եղել է առանձին մելիքություն, իշխանություն, ծառի իշխանությունը եւ դատարկվել է հենց այդ շրջանում, հայաթափվել է այդ շրջանում եւ հետագայում այդտեղ բնակվել են քրդերը, այսինքն պատկերացեք, որ սա ոչ միայն մենք այսօրվա Հայաստանի տարածքի մասին ենք խոսում։ Իհարկե, ինչ որ մեկը կարող ասել, որ մինչև 17-րդ դարել, այստեղ պակասել է որոշ չափով հայերի թիվը, որտեղ անդադ պատերազմներ են եղել եւ չգիտեմ ավերներ են եղել, տնտեսական ոչ այդքան բարվոք վիճակ եղել եւ որոշակի ավելացել է նաեւ մուսուլմանների թիվը, որոնք գերիշխող խավ են եղել, բայց 17-րդ դարից առաջվա մենք նախ այդքան շատ հստակ տվյալներ չունենք, բայց ամեն դեպքում ինչ որ ունենք, ինչ որ հասկանում ենք, մինչև 17-րդ դար այդ բոլոր գործոններով հանդերձ հայերը այստեղ մեծամասնություն են եղել եւ ոչ մի
խնդիր դրա հետ կապված լուրջ խնդիր չի եղել, ինչպես որ հետագայում եղավ 17-18-րդ դարում։ Իհարկե հետագայում արդեն իրոք ճիշտ են այստեղ փաստերի իմաստով ճիշտ են, ոչ թե գնահատականի, այդ իմ ասած ռուսական կողմնորոշման կողմնակիցները որ ճիշտ են, երբ որ այս տարածքը արդեն միացավ ռուսական կայսրությանը 17-րդ դարի սկզբում 1828-29 թվականներին, իրոք մեծ թվով հայեր վերաբնակեցվեցին այստեղ մի կողմից Օսմանյան կայսրությունից, մյուս կողմից Իրանից, բայց Իրանից իդեպ այդ բնակեցվածները վերաբնակեցվածները դրանք ոչ թե Շահաբասի քշածներն էին, որոնք Իսֆահանում, Իսֆահանում էին հիմնականում ապրում եւ այդ մայրաքաղաքային շրջանում, այլ ատրպատականի հայերը, այսինքն այսօրվա լեզվով ասած Ադրբեջանի այդ Խոյս Ալմաստից դրանք այդտեղ բնիկ միշտ ապրող, որտեղ դա Հայաստանի տարածք եղել, հայքի տարածք եղել եւ միշտ այդտեղ դարերով հազարամյակներով ապրել են հայեր այդ շրջանում Ուրմիա լճի շրջանում դրանք են ուրեմն դրանցով է շատ տեղեր վերաբնակեցվել գիտեք այսօր Հայաստանի ասենք բնակչության շատ զգալի չափը ցակումով խոյեցիներ են կամ Սալմաստից են Խոյս Ալմաստ Ուրմիա այդ շրջաններից են եւ մյուս կողմից արևմտյան Հայաստանից Էրզրումի հատկապես Կարինի շրջանից, Բասենից, չգիտեմ, որոշ չափով նաև Մուշից եւ այլն։ Այդ ժամանակ իդեպ նաև Ալաշկերտից, իդեպ այդ ժամանակ է նաև որ 1829 թվականի մասին է խոսքը, որ Արևմտյան Հայաստանի շատ տարածքներ այդ ժամանակ իրենց հերթին ուրեմն հայաթափվեցին, զրկվեցին հայ բնակչությունից եւ հետագայում դա լուրջ հետևանքներ ունեցավ արդեն 20-րդ դարի սկզբում։ Օրինակ Ալաշկերտի շրջանը, Բայազետի շրջանը դրանք լիովին գրեթե հայաթափվեցին, Կարին քաղաքում հայերը սկսեցին փոքրամասնություն լինել այդ process-ների արդյունքում։ Հիմա լավ, բայց այս Արևմտյան Հայաստանի մասը մեզ այս պահին այդքան չի հետաքրքրում։ Այո, ռուսական ուրեմն կայսրությանը միանալուց հետո այդ process-ը եղել է եւ հայերի թիվը այստեղ կտրուկ ավելացել է եւ հետագայում էլի process-ներ են եղել, որ անընդհատ տոկոսային իմաստով նաեւ հայերի թիվը ավելացել է 20-րդ դարում եւ այլն։ Այս ամեն ինչը իրոք եղել է։ Մենք հիմա դեռ փաստերից ենք խոսում, գնահատականները վերջում կտանք։ Հիմա այստեղ նաեւ մենք գիտեք սիրում ենք մեր խոսակցությունների մեջ միշտ մի քիչ նաև արտաքին կոնտեքստը հաշվի առնել, որովհետեւ մենք sense մեր էլ չտապակվենք մեր յուղի մեջ, ինչպես որովհետեւ դա միշտ բերում է սխալ եզրակացություններ, մենք պետք է հասկանանք ու հաշվի առնենք նաև հետևելը, որ լայնացնենք մի հատ մեր տեսադաշտը, հետո նորից վերադառնանք մեր ուրեմն մեր իրավիճակին, այդ նույն Շահաբասը գաղթեցրել է ոչ միայն հայերին, ինքը նաև նույն դաժանությամբ եւ նույն ուրեմն շատ մասսայականությամբ գաղթեցրել է եւ ըստ էության ամայեցրել նաեւ Արևելյան Վրաստան։ Արևելյան Վրաստան ասելով դա Վրաստանը տարբեր sense երկրամասերից է բաժանված։ Դրանցից ամենակարևորը կենտրոնականը Քարթլին է, այսինքն ոնց որ մեր Արարատյան դաշտը տենց իրանց մոտ Քարթլին հենց այդ գիտեք որ մասնա երևի եթե չգիտեք ասեմ, հենց որ Հայաստան-Վրաստան սահմանը անցնում է, սկսվում է Քարթլին արդեն։ Դա ուրեմն այնտեղ երկու կա ներքին Քարթլի եւ վերին Քարթլի, Շվիլա Քարթլի եւ Քվեմո Քարթլի, ուրեմն երբ որ մտնում ենք սկսվում է այդ Մարնեուլիից արդեն մինչեւ Թիֆլիս եւ Մցխետա, այդ շրջանն է կենտրոնական Վրաստանի պատմության տեսակետից։ Այդ շրջանը Քարթլի, այդ այնա ինչ որ մեր հին աղբյուրներում հենց վիզք է կոչվել, այսինքն բուն իմաստով Վրաստան, որտեղ Արևմտյան Վրաստանը վիզք չի, դա ուրիշ Իմերետիա, Մեգրելիա, դրանք առանձին երկրամասեր են, եւ մյուսը այդ քարտից արևելք ընկած էլի Կախետին, էլի երևի լսել եք Թելավինա, Ռուստավինա եւ այլն, չէ, Ռուստավին կարծեմ քարտինա, դա վստահ չեմ, բայց Թելավին Կախետի մայրաքաղաքն է, եւ Քարթլի անունը հենց վրացիների ինքնանվանման հիմքում է, որովհետեւ իրենք կոչում են Քարթվելի, այսինքն վրացել են Քարթվելի, այսինքն Քարթլի բնակիչն է, իրենց այն բուն վրացին դա է, այդ տարածաշրջանից է, Քարթլիից է եւ լեզուն էլ կոչում են Քարթուլի, վրացերեն, այսինքն Քարթվելեր են, եւ այդ Քարթլին եւ Կախետին Շահաբասը նույնպես գրեթե ամբողջությամբ գաղթեցնում է էլի Իրան, էլի այդ հետնորդները վրացիների գաղթեցված Քարթլից եւ Կախետից մինչեւ հիմա ապրում են էլի Իրանում, դրանք իդեպ դարել են մուսուլման, ի տարբերություն հայերի, հիշում են իրենց վրացական ծագումը, խոսում են վրացերեն, վրացական ինչ որ տենց խոհանոց, բան եւ այլն նման ավանդույթներ պահպանել, բայց մուսուլման են արդեն շիա մուսուլման են, ֆերիդուններ են կոչվում, այդ մինչեւ հիմա Իրանում կան։ Եվ եթե դուք բանան եք գիտեք երևի որ մինչեւ հիմա էլ այդ տարածքն է Վրաստանի
ի տարբերություն Հայաստանի, որ վերահայացվել է, նրանց կախետին չէ, բայց քարտլին ըստ էության այդպես էլ մնացել է վրացիներից, վրաց բնակչությունից զուրկ։ Դրա համար երբ որ հենց որ դուք սահմանը հատում եք Վրաստանի, մինչև Թիֆլիս գրեթե չկան վրացական գյուղեր, մեծամասնությունը թուրքական գյուղեր են, նաև մինչև հիմա պահպանվել են որոշ հայկական գյուղեր, դրանք Արցախից գաղթած հայեր են 18-րդ դարի վերջում, բանի Մելիք Աբովի գաղթն է հիմնականում, որ վրաց թագավորները այդտեղ բնակեցրել են, թույլ են տվել, որ բնակվեն արցախցի հայերը, որպեսզի մի քիչ գոնե ավելի sense պատկեր, քրիստոնյա պատկեր ստանան այդ տարածքը, բայց գիտեք, որ մինչև հիմա այդ տարածքները թուրքեր են ապրում, թուրքերն են մեծամասնություն Մարնեուլիում, Բորնիսիում, Դմանիսիում եւ այդ բոլոր տեղերում։ Ընդհանուր մինչև Թիֆլիս։ Այնտեղ չեմ կարծում մի երկու հատ վրացական գյուղ կարող է լինի, Կումիսի բան եւ այլն, դա էնել այդ նույնիսկ այդ վրացական գյուղերը, որքան ես գիտեմ վրացացած հայեր են իրականում, Թիֆլիսում նոր վրացիներն են սկսում, էլի Թիֆլիսում էլ վրացիները մեծամասնություն սկսել են կազմել 20-րդ դարի սկզբից 19-րդ դարում մեծամասնություն չէին, հայերն էին մեծամասնություն հասկանում եք, բայց դա Վրաստանի բուն տարածքն է, ոնց որ մեր արարածան դաշտը, այսինքն այդտեղ խնդիր չկա, իսկ Վերին Քարթլին այդտեղ ինչ որ հիմա կոչվում է Հյուսիսային Օսեթիա, այդտեղ էլ վրացիները մեծապես փոքրամասնություն են, դա իհարկե Շահ Աբբասի հետ այդքան կապ չունի, բայց էլի հիմա ինչն եմ ուզում ասեմ, տեսեք, նույնը տեղի ունեցել Վրաստանում եւ խնդիրը մինչեւ հիմա Վրաստանում այդպես էլ մնում է, բայց ես կարծում եմ ոչ մի վրացի գործիչ դրանից ինչ որ հեռու գնացող եզրակացություններ չի փորձում անել, թե բոլորն էլ հասկանում են ինչի հետևանք է դա, որ այդ տեսեք վրացիները հիմա էլ մեծամասնություն չեն բուն Վրաստանում, Քարթլիում։ Վրաստանում շատ տարբեր ուրեմն, չգիտեմ, կախետի բան կա, չգիտեմ, իմերետի կա եւ այլն, այդտեղ վրացիները մեծամասնություն են, բայց բուն են երկրում, որը հենց Վրաստանն է, հիմա էլ վրացիները փոքրամասնություն են, Թիֆլիսը հանած ընդհանրապես գրեթե վրացի այնտեղ չկա կարելի ասել, բայց դրանից ոչ մի ենթատեքստ, ոչ մի դա այտենց ինչ որ հանրային թեմա չի, ոչ չի կարող դառնալ, որտեղ բոլորը շատ հստակ հասկանում են պատճառը եւ բոլորը հասկանում են, որ անկախ նրանից թե ով է այդտեղ ապրում եւ որ տարից, դա Վրաստան է առանց որևէ կասկածի եւ առանց որևէ ենթատեքստի։ Տեսեք, Կախետին էլ Շահ Աբբասը գաղթեցրեց, բայց դա վերաբնակեցվեց, դա մի քիչ առանձին պատմություն ունեցավ։ Իդեպ Կախետիում էլ ապրող վրացիների զգալի մասը վրացիացած հայեր են, դա տենց մեծ գաղտնիք չէ, հենց Վրաստանում իրենք դա լավ գիտեն, դրա համար ես էլ հանգիստ ասում եմ, էական չի դա, բայց ամեն դեպքում Կախետին էլ մեծ հաշվով վրացիներից զրկվեց եւ հետո մասամբ վերաբնակեցվեց, մասամբ էլ հայերի շնորհիվ մնաց քրիստոնյա եւ որքան էլ տարօրինակ է հայերի շնորհիվ մնաց նաեւ վրացի, որտեվ վրացիացան այդտեղի հայերը հետագայում։ Հիմա սա Վրաստանի մասով, այսինքն որ մենք հասկանանք, սա մենակ Հայաստանի խնդիր չի եղել, մյուսը, եթե խոսում ենք ընդհանրապես մեր տարածաշրջանից, դա եկեք խոսենք նաև Ադրբեջանից, որտեղ բոլորս հասկանում ենք, չէ՞, որ այս խոսակցությունների առիթը, ենթատեքստը եւ այլն Ադրբեջանի հետ է կապված, ոչ թե ուղղակի ինչ-որ ակադեմիական վեճ է, ոչ էլ վրացիների հետ որևէ կապ ունի։ Խոսենք Ադրբեջանից, դա ադրբեջանական թեմա է, ընդհանրապես ինչ Հայաստանում հայերը միշտ չէ որ մեծամասնություն են կազմել, տվյալ դեպքում ադրբեջանական թեմա է բնականաբար, ոչ ռուսական է, ոչ էլ այսպես ասած արևմտյան։ Վերցնենք այսօրվա Ադրբեջանի տարածքը, մի կողմ դեռ թողնենք հայերի մասին չենք խոսալու, գոնե ասենք հայերի մասին Արցախի եւ Հյուսիսային Արցախի, այսպես ասենք, այն ինչ որ ավելի հին աղբյուրներում կոչվում են Լեռնային Գանձակ, այսինքն Արցախից վերև ընկած այդ տարածքները, այդ Գետապեկի, Դաշկեսանի, Խանլարի շրջաններ, որոնք նույնպես մինչև 88 թիվ հոծ բնակեցված էին հայերով, այդ շրջանները մի կողմ ենք դեռ թողնում, դրանց մեջ չենք խորանում։ Վերցնենք Ադրբեջանի այսօրվա տարածքը եւ այն հատկապես այն տարածքը, որ առավել հենց ընկալվում է մեր կողմից, որ դա այդ բուն Ադրբեջանը, Քուրգետի այն մյուս ափին, այսինքն դեպի Կասպից ծով ընկած, այդ Բաքվի, Շիրվանի այդ հատվածները, եթե դուք կարծում եք, որ այդտեղ 17 դարի դրությամբ, հատկապես 17 դարի սկզբի դրությամբ, հատկապես ռուսների գալու դրությամբ համապարած թուրքեր էին ապրում, դուք չարաչար սխալվում եք, որովհետև այդ շրջաններում հատկապես Բաքվի, Շիրվանի, այսինքն այդ Ադրբեջանի այդ հատվածի Քուրգետի այն մյուս ափի
Ես հիմա ստույգ թվեր ձեզ չեմ կարող ասել, որովհետև ցավոք սրտի եմ ասում, այս խոսակցությունը մի քիչ իմպրովիզացված ստացվեց, ես այդ հիշողությամբ եմ ասում, վաղուց եմ շատ այդ նյութերը նայել, չեմ հասցրել թարմացնել ցավոք սրտի, բայց կարող եք այդ նայել ստուգել դուք, ես դրա համար որոշ զգուշությամբ կասեմ, բայց այդտեղ շատ մեծ թիվ, մեղմ եմ ասում, շատ մեծ թիվ, իրականում մեծամասնություն ուղղակի զգուշություն եմ ցուցաբերում, կազմել են իրանալեզուները, թուրքալեզու չեն եղել, պարսիկներ են այդտեղ ապրել, դրանք տեղի ուրեմն բանով կոչվել են թաթեր, մինչև հիմա մնացորդներ կան այդ շրջանում, Բաքվի կողքի գյուղերում մի քանի բան է մնացել այդ այսպես կոչված թաթերից, այդ թաթերը պարսիկ են, հենց բարձ բուն իմաստով պարսիկ են, այս տարածաշրջանում պարսկախոս բնակչությանը, թուրքալեզու բնակչությունը կոչվում է թաթեր։ Եղել են 3 տեսակի թաթեր, հիմնական այդ պարսկալեզու թաթերն են, այսինքն բուն թաթերն են, պարսկերեն խոսացող եւ շիա մուսուլման, եղել են նաեւ այսպես կոչված հայ թաթեր, դրանք իրականում հայեր են եղել, որոնք ուղղակի խոսել են պարսկերեն, պարսկալեզու հայերեն, դրանք շատ չեն եղել, կան եւ եղել են մինչեւ հիմա էլ կան այսպես կոչված բան, հրեա թաթեր, էլի հրեաներ են ուղղակի պարսկալեզու, դրանք մեզ հիմա չեն հետաքրքրում հայերը եւ հրեաները, դրանք զուտ պարսկալեզու հայեր եւ հրեաներ են, բայց դրանք քիչ են եղել, մեծամասնությունը այդ բուն թաթերն են եղել, բուն պարսիկներ եւ պարսկերեն լեզուն, պարսկերեն լեզվի ինչ որ բարբարներ լավ sense կոչենք, հյուսային ավելի բարբարներ, իրանական լեզվիների, էլի որ մի քիչ ավելի բաներ եղել են այսօրվա Ադրբեջանի այդ ամենակենտրոնական, ամենամայրաքաղաքային իրենց այդ բանի ինքնության հետ առավել կապված հատվածի բանը մեծամասնությունը թուրքալեզու չեն եղել։ Իհարկե թուրքալեզու ցեղեր, դրանք ցեղեր են այդ ժամանակ եղել, ապրել են այսօրվա Ադրբեջանի տարածքում եւ արևելքում եւ արևմուտքում, բայց էլ եմ ասում, այդ նույնիսկ դեպի մեր կողմ ավելի շատ են եղել թուրքալեզուները, քան Բաքվի Շիրվանի մասում։ Բացի պարսկալեզուներից եւ պարսիկներից, այդտեղ շատ մեծ թվով էլի այն մյուս ափի մասին է խոսքը, եղել են քրիստոնյա գյուղեր, քրիստոնյա բնակչություն, դեռևս 18-րդ դարում շատ հոց եւ հայեր, բայց ոչ միայն հայեր, նաեւ ուդիններ։ Հիմա ուդիական 2 գյուղ է մնացել Ադրբեջանում, մի գյուղ էլ Վրաստանում կա։ Ուրեմն Կուտկաշեն, Վարդաշեն, հիմա փոխել են անունները, դրանք սովետի ժամանակ էլ կային Կուտկաշեն, Վարդաշեն որպես հայկական անուններ են, բայց ուդիներ են այդտեղ ապրել, ուդիները առանձին ժողովուրդ են, քրիստոնյա ժողովուրդ են, հայկական եկեղեցուն պատկանող, մեր հայերի մեջ շատ կանոնակ հայտնի պաստե Սիդիկյանի գեներալը, Սարդարապետի հայտնի ուդի է, եղել են էլի գործիչներ, որտեղ շատ սերտ են հայերի հետ նույն կրոնից են, միայն լեզուն է տարբեր։ Եվ շատ սերտ իրենց գրեթե հայ են զգացել, հիմա էլ Ադրբեջանում ապրում են, իհարկե այնտեղ իրենց փորձում են ամեն կերպ հայերի դեմ օգտագործել, այդ ապրելու, ասենց ասած, վճարը։ Հիմա դրանք հին ալբանացիների վերջին հետնորդներն են համարվում։ Հիմա բայց 2 գյուղ է մնացել։ Նախկինում դեռևս 17-րդ դարում 2 գյուղ չեղել, շատ ավելին է եղել այդ քրիստոնյա բնակչությունը, հիմնականում ուդի, որոշ չափով նաև հայեր, էլի այդ շրջաններում եւ տվյալները կան, դրանք վիճակագրական տվյալներ են։ Իդեպ հասնում կան մարդիկ, որոնք շատ լավ տիրապետում են այդ տվյալներին, օրինակ նույն Հրանուշ Խառատյանին կարող չինեմ դիմեք, ինքը շատ ինձանից իհարկե շատ ավելի լավ, ես մասնագիտացված չեմ այդտեղ, ինքը մասնագիտացված, այդ տվյալները ձեզ կարող է ասել եւ մինչեւ հիմա այդ հետնորդները այդ մարդկանց այդտեղ ապրում թուրքացել են, բարձրապես թուրքացել են, մուսուլմանություն են ընդունել, թուրքացել են, բայց բառացիան վերջին 200 տարվա մեջ է եղել եւ այդ ռուսական տիրապետության շրջանում նաեւ նույնիսկ ես հիշում եմ, երբ որ այն 20 թվականի հուլիսյան ուրեմն իրադարձությունների ժամանակ այնտեղ հիշում եք մի ադրբեջանցի գեներալ զոհվեց եւ Հրանուշ Խառատյանը դեպքում այդ ժամանակ Facebook-ում հրապարակում արեց ցույց տալով, որ այդ մարդը այն գյուղից, որից ինքն է, դա ցակումով քրիստոնյա գյուղ է 18-րդ դարում դեռ քրիստոնյա եղել։ Հիմա էլ եմ ասում թուրքալեզուներ եղել են իհարկե այնտեղ, բայց հաստատ իրենք չեն եղել այն քանակի եւ այն մեծամասնության ինչ որ այսօր է, նույնիսկ այլ ես չգիտեմ տվյալներին էլ եմ ասում հստակ չեմ կարող ձեզ ասեմ, բայց կարծում եմ նույնիսկ շատ տեղերում, եթե ոչ ամբողջ տարածքում մեծամասնությունը դրանպես չեն եղել։ Ասեմ ձեզ, որ թուրքացումը այդ երկրի, որքան էլ կարող է տարօրինակ թվա, հենց սկսվել է ռուսական կայսրության միացումից հետո, ոչ միայն սովետական շրջանում, այլև արդեն ռուսական կայսրության մեջ, ինչու, որովհետև ընդհանրապես բացի պարսկալեզու լինելուց, ասեմ, այդ տարածքի մուսուլման բնակչությունը, այդ թվում թուրքալեզուները, մշակույթով, քաղաքակրթորեն, պետականորեն լրիվ իրանք իրանցի են եղել մշակույթ ամեն ինչով, իրանք թուրք իրենց չեն զգացել, օսմանցի թուրքերը, իրանք թիվ 1 դաշնամին են եղել։ Դա էլ առանձին թեմա շատ հետաքրքիր է։
չգիտեմ երբևէ անդրադարձել եմ, թե չէ, թշնամի են եղել, թիվ 1 թշնամին օսմանցի թուրքերի համար, ստերի շիա թուրքերն են եղել, ոչ հայերը չեն եղել, ոչ վրացիները, շիա թուրքերը, որտեղ դրանք են եղել հիմնական կռվող խավը Իրանի կողմից Օսմանյան կայսրության դեմ։ Այդ շիա-սունի տարբերությունը շատ սուր թշնամանք է եղել այդ ժամանակ։ Եվ իրենք ամեն ինչով եղել են ըստ էության պարսիկներ միայն լեզվով թուրքեր, ոնց որ էլի այդ նույն Խոմեյնիի օրինակում։ Եվ ռուսական կայսրությունը, քանի որ այդ տարածքները Իրանից էր գրավել եւ միացրել իրեն պետք էր կտրել իրենց նախ եւ առաջ Իրանից։ Եվ իրենք սկսում են նպաստել ուղակի կամունաղակին դրա, սա շատ հետաքրքիր թեմա է, որպիսի այս մարդիկ ձեռք բերեն, կտրվեն իրանական մշակույթից, իրանական ինքնությունից, իրանական լեզվից եւ ավելի շատ այդ էթնիկ հիմքի վրա սկսեն, այսինքն թուրքալեզվության վրա սկսեն կառուցել եւ այդ ժամանակ է, որ իրանք սկսում են Իրանից առանձին ավել ինքնություն կառուցել, իսկ երբ որ սկսում են արդեն կառուցել, դե ինչի հիման վրա պետք է կառուցես, որտեղ կրոնը նույնն է, ինչ Իրանում, մշակույթը, քաղաքակրթությունը նույնն է, ինչ է մնում, լեզուն է մնում, արդեն լեզուն էլ թուրքական է եւ թեքվում է դրանց ինքնությունը դեպի թուրքական արդեն, դեպի այդ կողմ։ Այդպես չի եղել ուրեմն մինչև այնպես որ էլի եթե ինչ որ մեկը հենց իրենք սիրում են չէ այդ թեզը բանանել որ այ ռուսները եկան այստեղ հայերին բերեցին եւ այլն բայց նույն ձևի ռուսները եկան ավնուշը նույն ձևի ավելի բետար ռուսները եկան եւ այստեղ ուրեմն Ադրբեջանը տարածքի իհարկե ժամանակ չի կոչվել այսօրվա Ադրբեջան տարածքում ստեղծեցին թուրքական ինքնության ազգ, որը չի եղել, գոյություն չի ունեցել, այդպիսի բան։ Ինքնությունը չի եղել, թուրքական, թուրքալեզու ցեղեր եղել են, բայց նրանք էլ ճնշող մեծամասնություն չեն կազմել, շատ մեծ թիվ են կազմել հենց պարսկալեզուները եւ քրիստոնյաները, իդեպ նաեւ չհիշատակեցի քրդերը։ Այսօրվա Հայաստանի տարածքի եւ այսօրվա Ադրբեջանի տարածքի քրդերը եզդիների մասին չի խոսքը, մուսուլման քրդերի մասին է խոսքը, տարբերվում են օրինակ Թուրքիայում ապրող Իրաքում ապրող Իրանում նաև հենց ապրող քրդերից իրեմ նրանով որ այստեղինները մեծամասամբ ինչ եմ անցյալ ժամանակով խոսում կասեմ շիա են եղել էլի շիա մուսուլման են եղել եւ դրա համար նրանք էլ շատ ավելի հեշտությամբ եւ համատարած գրեթե ի վերջո թրքացել են օրինակ նույն Քելբաջարի շրջանում, Քարվաճարի շրջանում, Լաչինի, Բերձորի շրջանում կամ Լաչինի շրջանում այդտեղ քրդեր էին ապրում բայց դրանք շատ մի 2-3 սերունդի մեջ թրքացել են նաև որտեղ հիմքը եղել է շիա, այստեղ Արարատյան դաշտում, օրինակ նույն Շիրազլու գյուղում ես հիշում եմ, թուրքական թուրքի գյուղ էր դա։ Հիմա կարծեմ չեմ հիշում Արևաշատ է կոչվում, թե Արևահող է կոչվում Արարատյան դաշտի գյուղերից է եւ ունի մի քանի գյուղում քրդեր են ապրել, որոնք թրքացել են եւ գնացել են արդեն որպես թուրք էստեղից եւ ավելին ասեմ, եթե ես օրինակ ժամանակին իդեպ այս թեմաները ոչ թե ասեմ ուսումնասիրել եմ, բայց որոշ չափով խորացել եմ հենց ադրբեջանական այսօրվա աղբյուրների մեջ, իրենց այսօրվա դիսկուսիաների մեջ խորանալով այն ժամանակ 2000-ականներին կային այդպես ինտերնետ ֆորումներ, այնտեղ ես շատ տարբեր ձևերով ես ու այն ընկերներս խորացած ենք մի բա, այնտեղ շատ հետաքրքիր դիսկուսիաներ կան ինքնության մասին, իրենց մոտ ինքնության վեճերը շատ ուժեղ էին, հիմա չգիտեմ ոնց է, ենթադրում եմ հիմա էլ կա, բայց այս ժամանակ հաստատ կար շատ ուժեղ էին եւ իրենց համար ոչ մեկի համար գաղտնիք չի, որ Ալիև ընտանիքը քուրդ է։ Ծագումը Ադրբեջանում դա գիտեն։ Մարդիկ դա ինչ որ բան չի էլի, այտենց ինչ որ վերսիա չի բան չի, հստակ գիտեն որ քուրդ են ծագումը, Ալիևները թուրք չեն։ Եվ այդպես ուզում ասեմ քրդերից եւ հա իրենց կլանից շատերը, քանի որ իրենց մոտ կլանային է, հենց այդ Ալիևյան կլանից շատերը իրենց այսպես ասած աղբերությունը նույնպես ծագումով քրդեր են շատ շատերը եւ դա նաեւ որպես այտենց իրենց դեմ խոսացողները օգտագործում են, բայց դա բան չի, օրինվածք չի, դա ես չեմ կարող 100% իհարկե այտենց ստուգ եմ փաստաթղթերով, բայց որքան հասկանում որպես հայտնի փաստ Ադրբեջանում իհարկե փակ հասարակություն է դա, բայց երբ որ կարողանում ես մտնես իրենց ներքին խոսակցությունների մեջ հասկանում ես, որպես հայտնի փաստ կարծում եմ բան է հավաստի է։ Մի բան էլ ավելացնեմ ու անցեմ առաջ արդեն դեպի ամփոփում, կարևոր ամփոփում եւ գնահատական էս ամեն ինչի, որտեղ այս ամեն ինչը խոսում ենք այդ գնահատականի համար։ Ուրեմն նաեւ այստեղ բնակված իդեպ Հայաստանի հենց այսօրվա տարածքում դե գիտենք եղել են թուրքի գյուղեր, մինչև 88 թիվ էլ եղել են, բավականին շատ, բայց այստեղ եւ մինչև այդ էլ ավելի շատ են եղել իհարկե 20-րդ դարի սկզբում եւ այլն, այստեղ բնակված թուրքերի մի զգալի մասը նույնպես այստեղ ես մի քիչ ավելի ոչ թե sense հստակ
փաստ եմ ասում, այլ ավելի sense բավականին վստահելի ենթադրություն, լավ sense ձևակերպեք, հա։ Ուղղակի պետք է հետազոտվի անպայման այդ թեման, եղել են թուրքացած հայեր, մուսուլմանություն ընդունած հայեր։ Մի որոշ գյուղերի մասին կան նման, այսինքն ես տեսել եմ նման փաստեր, այս Նախիջևանի օրինակ այսօր էլ հենց Նախիջևանում կան գյուղեր, որոնք թուրք են, բայց ասենք չգիտեմ 17-րդ, 18-րդ դարերում ըստ փաստաթղթերի այդ գյուղի բնակիչները դեռ հայ են եղել եւ գիտենք կամ գիտեն գիտնականները երբ ու ոնց են մուսուլմանություն ընդունել, բայց այդ թեման շատ հետաքրքիր թեմա է, այդպես որը ինչքան ես գիտեմ հատուկ ոչ ոք մեր մոտ չի դրել ուսումնասիրել, բայց պետք է անպայման ուսումնասիրել, որտեղ ես վստահ եմ, միգուցե կա ինչ-որ մեկ ուսումնասիրել ես տեղյակ չեմ, ցավոք սրտի, չգիտեմ, բայց ես վստահ եմ, որ եթե դա դրվի համատարած ուսումնասիրում, մենք կպարզենք եւ կհասկանանք, որ այստեղ Հայաստանի տարածքում է ապրող բազմաթիվ թուրքեր, թուրքի գյուղեր եղել են ոչ շատ վաղանցելում հայկական, որովհետեւ մենք օրինակ Թուրքիայի մասով միշտ սիրում ենք, չէ՞, թեմա խոսալ, որ այնտեղ շատ ուրեմն Թուրքիայի թուրքեր, դրանք թուրքացած հայեր են եւ իրոք այդպես է, չգիտեմ, ծպտյալ հայեր եւ այլն, բայց չգիտես ինչի՞ տեղի թուրքերի մասին միշտ այնց հալած յուղի տեղ են գնում, դա թուրք են։ Բայց ով է դա դրել ուսումնասիրել, որտեղից այդքան, որտեղից դրանք։ Այո, մի մասը իրոք թուրք եղած կլինեն, հաստատ դա կարող եք տեսնել, ցեղային այնտեղ անուններ կան, ասենք, չգիտեմ, Բորչալու, չգիտեմ նույնը Չիրազլու, տենց ինչ որ ցեղեր կային թուրքեր, Աֆշարներ եւ այլն, բայց ես վստահ եմ, որ մի զգալի մասը, եթե ոչ մեծ մասը, ինչպես որ հենց Ադրբեջանում է, նույնպես այս տարածքում այստեղ եղել են մուսուլմանություն ընդունած հայեր, որոնք դառել են թուրք ժամանակի ընթացքում եւ դա ընդամենը 200-300 տարվա պատմություն կարող է լինել եւ գենետիկ եւ մարդաբանական նախատվյալներն են անուղղակիորեն կամ ուղղակիորեն դրա մասին վկայում, որ վարիանտ չկա, էլի, այսպես ասած, որ չլինի այդտեղ բավականին ուժեղ հայկական, ուղղակի արտաքինին էլ որ նայ կհասկանաք, էլի, որ դրա մեջ, ասենք, բավականին հայկական արտաքինը ինքը տարբերվում է, ինչքան էլ մոտ լինեն նույն վրացիներին կամ թուրքերին ինչ որ չափով նման, ունենք բայց սպეციფიկ գծեր կան, որ հայկական է, կարող է նույնիսկ աչքաչափով նայել, իհարկե աչքաչափը քիչ է, պետք է գիտական հիմք դրա տակ դրվի, բայց վստահ եմ, որ այդպես է եւ դրանով էլ պետք է զբաղվել։ Հիմա, բայց արդեն եթե փորձենք ապհոփենք, ուրեմն այս թեման հիմա ես չեմ ուզում շատ խորանամ այս ֆորմատի մեջ, ինչի համար է բարձրացում, դուք էլ երևի հասկանում եք ինչի համար է բարձրացում, բայց ես ուզում եմ մի բան շեշտեմ։ Հայաստանը ընդհանրապես եմ ասում, ոչ միայն այս Հայաստանի տարածքն, ավելի մեծ վերծված այն ինչ որ կոչում են պատմական Հայաստան, չնայած դա հիմա մեր պատմական Հայաստան չի, Հայաստան է, հայկական լեռնաշխարհը, Հայաստանը մեր հայրենիքը ինքը ուրիշ ոչ մեկի հայրենիքը չի, որտեղ ի վերջո սրան են տանում, ինչի համար են հանկարծ հիշում հայերը, երբ որ դարում ինչ թիվ են կազմել, ինչ տարբերություն, ինչ թիվ են կազմել, ասենք 40 դարում հայերը ինչ որ տեղեր նույնիսկ մեծամասնություն են եղել, ինչ որ շրջաններ, դա չէ, որ դա Հայաստան է, հա, բայց այստեղ այս ենթատեքստով են ուզում տարածել, ուրեմն Հայաստանը եղել է եւ կա միայն հայերի հայրենիքը։ Մի փոքրիկ, ոչ թե փոքրիկ, մի բացառություն մենակ կարող ենք այստեղ դնել, մեր տարածքում ապրող այս պահին մի քանի կարևոր ազգային փոքրամասնությունները, խոսքը հատկապես եզդիների եւ ասորիների մասին է, իրենց հայրենիքը նաև կարող է համարվել ինչ իմաստով, որովհետև դրանք մեզ ճակատագրով շատ մոտ ժողովուրդներ են, որոնք եկել են այստեղ, բնակվել են, որովհետև նույնպես հալածվել են եւ ցեղասպանության են ենթարկվել թուրքերի կողմից Թուրքիայում եւ այստեղ ապաստան են գտել, իրենք ունեն իրենց հայրենիքները պատմական, դա հիմնականում այսօրվա Իրաքի տարածքում է, բայց ցավոք սրտի պետական իմաստով եւ նույնիսկ չգիտեմ ազգագրական իմաստով իրենք կորցրել են, զրկված են իրենց հայրենիքից եւ այստեղ գտել են իրենց երկրորդ հայրենիքը եւ քանի որ եւ ճակատագրով են մեզ մոտ եւ չգիտեմ իրենց պատմությամբ եւ լրիվ հավատարիմ եւ լոյալ են այս պետությանը, այս երկրին իրենց հայրենիքը նույնպես սա կարող է մենք համարել, որ սա իրենց երկրորդ հայրենիքն է, բայց ուրիշ ոչ մեկի հայրենիքը չի սա եւ չի կարող լինել անկախ նրանից, թե ով երբ ինչ քանակի այստեղ ապրել, նույնիսկ եթե 100% թուրք այստեղ ապրածներ, եկեք դե իրեն խոսենք, ճիշտ է, խոսքը թուրքերի մասն է, վրացիներին չի վերաբերում այս թեման, կամ չգիտեմ ռուսներին, կամ նույն եզդիներին, կամ քրդերին, կամ ասուրին, նույնիսկ եթե 100% թուրք այստեղ 1000 տարի էլ ապրածներ, դա չէր դառնալու իրենց հայրենիքը եւ երբեք չի դառնալու։ Եվ սա բան չի, էլի, ազգային սնապարտություն չի, մեծ խոսալ, չի օդի մեջ խոսալ չի։ Մենք խոսել ենք հայրենիք եւ պետության թեման մասամբ։
Կարող եք նաև նայել, եթե ուզում եք ավելի լայն հիմնավորումներ ստանալ, բայց այստեղ երկու բան կա։ Ոչ թե ուղղակի օդի մեջ ենք սա ասում, այլ երկու կարևոր հիմնավորում կա, որովհետև ինչ որ տարածքում ապրելը դա դեռ քո հայրենիքը չի, ինքնստինքյան չի դառնում։ Երկու կարևոր բան կա։ Մեկը հայերի պատմության էլի այդ տևականությունը, առաջինը, սա քանակականն է, բայց կա նաև երկրորդը, որակականը։ Այդ տևականությունը այնքան մեծ է, որովհետև հայերը այստեղ ապրում են այնքան, ինչքան ոչ ոք այս տարածաշրջանում չի ապրել։ Ապացուցված թվերի մասին է խոսքը, այդ 4.500 տարվա մասին է խոսքը։ Ես չեմ ասում 12,000 տարի, 20,000 տարի, ոչ ոք չգիտի ով այստեղ ապրել 20,000 տարի առաջ, այդ թվը, բայց այդքան ապացուցված գիտական թվերով ապրել ոչ մի ուրիշ ազգ այսօրվա այստեղ այդքան չի ապրել, այսինքն ազգը ոչ մի ուրիշ լեզվի կրող լավ sense ավելի որ ստույգ լինենք։ Վրացիներն էլ այդքան ապացուցված հին պատմություն չունեն, չնայած իրենք են շատ հին եւ հնուց այստեղ ապրող բնիկ ժողովուրդ են, հարց չկա, բայց այն չունեն 4.500 տարվա այս տարածաշրջանում ապացուցված ներկայություն։ Առավելևս թուրքերը չունեն, կներեք եւ պարսիկները չունեն, ոչ ոքի չունի։ Չգիտեմ, ուդինները գուցե ունեն, այդ էլ մեծ հարց է, ես չգիտեմ, դրա այդ գիտական տվյալ չկա, բայց հաստատ հայերը ունեն եւ անհամեմատելի է ուղղակի մնացած բոլորի, բացի վրացիներից, անհամեմատելի է, ասենք այդ 200 տարվա իրենց պատմությունը, 500 տարվա իրենց պատմությունը, անհամեմատելի է այդ ներկայությունը։ Այս տարածքում եւ ընդհանրապես այս տարածաշրջանում ինչի մասին է խոսքը։ Այդ կապ չունի թե այնտեղից ինչ 4500 տարվա մեջ 200 տարի չգիտեմ ինչ ա եղել, ինչ չի եղել, դա ընդհանրապես շատ չնչին բան է, շրջանը մանավանդ շատ པարզ պատճառաբանություն ունի։ Երկրորդը բացի դրանից, ասենք թե տևականը չի եղել։ Տևականությունը միակ փաստարկը չի եւ նույնիսկ ամենակարևորը չի, դա այսպես բանն է։ Ես ասել եմ այն ժամանակ էլ այդ պատմություն եւ հայրենիք թեման, որ մենք խոսում ենք, մշակութային յուրացումը տարածքի շատ կարևոր է, որ ինքը ինչ որ մեկի հայրենիք համարվի, քիչ է ուղղակի շատ երկար ապրելը այս տարածքում կամ պատմականորեն այստեղ ապրելը, մշակութային յուրացումը այս տարածքի։ Հիմա վերցրեք եւ տեսեք, մինչեւ հիմա էլ այստեղ 0 հնապարտություն կա։ Ես չեմ համարում, որ մեր ազգը, չգիտեմ, մշակութապես աշխարհում թիվ 1 ազգն է, այդպես չի։ Մեզանից շատ ավելի հզոր ազգեր կան, որոնք շատ ավելին են աշխարհին տվել, շատ ավելի մեծ ու լուրջ մշակութային արժեքներ են տվել, ինչի մասին է խոսքը։ Հին հույներն են եղել այս աշխարհում, հին Ռոմն է եղել, չգիտեմ, գերմանացիները կան, անգլիացիները կան, չինացիները կան։ Մեզանից ավելի բան պետք է օբյեկտիվ լինենք, ոչ ես որ ասեմ հիմա հայկական մշակույթը ավելի շատ բան է տվել աշխարհին, քան հին հունականը, դա լուրջ չի լինի։ Բայց եթե այդ դրանց հետ համեմատած, բայց եթե մենք համեմատում ենք այստեղի տարածաշրջանում, այստեղ ով որ մեր հետ հիմա փորձում է մրցակցել, կներեք, դա նույն էլի բանն է ստացվում, այսինքն եթե մենք ասենք, որ հայերի մշակութային ներդրումը այս տարածաշրջանում նույնն է կամ հավասար է, չգիտեմ, Ադրբեջանի կամ չգիտեմ, բայց չեմ ուզում, լավ անուններ չտամ, որ ոչ ոք թող չնեղանա, ում հետ ուզում եք համեմատեք, չէ, այդպես չի։ Այդպես չի, հայերենը շատ ավելի մեծ է, շատ անհամեմատ, ոչ թե շատ ավելի, անհամեմատ։ Այ ոնց որ համեմատել տես հայկականն ու հունականը շատ մեծ տարբերություն կա, հին հունականի մասին է խոսքը, նույնքան անհամեմատելի է հայերենը եւ մյուսներին այս տարածաշրջանում, այս Հայաստանի տարածքում ապրողների մասին է խոսքը, էլի ես ոչ մեկին չեմ ուզում նսեմ ասեմ, ես չունեմ այդ, ես չգիտեմ, երևի նույնիսկ նկատել եք, ես չունեմ այդ, չգիտեմ, ատելությունը, արհամարանքը, այդ բարբարոս քոչվորները, ման տես բաներ չեմ սիրում։ Իրենք իրենց մշակույթ ունեն, հարց չկա։ Բայց այս տարածքում, Հայաստանի տարածքում հայերի մշակութային ներդրումը համեմատելի չի ոչ մեկի հետ։ Ուզում է իրենք նույնիսկ հազարամյակներով ստեղ ապրած լինեն, միջի հիմա վերցրեք, ոչ միայն այսօրվա Հայաստանը։ Ամբողջ Հայաստանը, ասենք, չգիտեմ, Արևմտյան Հայաստանով, Արևելյան Հայաստանով, Արցախով, որտեղով որ ուզում եք վերցեք, հենց հիմա գնացեք, վերցեք մշակութային արտեֆակտները եւ ասեք, որն է ավելի հզոր, որն է ավելի տպավորիչ, որն է դրանով է հայրենիք դառնում։ Հիմա դա չի նշանակում, որ չունեն օրինակ այլ ժողովուրդները այստեղ ինչ որ մշակութային հուշարձաններ, բայց կներեք համեմատելի չի։ Նույնիսկ եթե չգիտեմ, օրինակ դրանցից որոշները իրոք արժեք ունեն, ասենք չգիտեմ, Երևանի Կապույտ մզկիթը կառուցված 18-րդ դարի վերջում։ Շատ լավ, ուրախ ենք շատ, բայց դա համեմատելի չի նույնիսկ դրա լավագույն դրսևորումները
կամ մնացած ինչ որ իրանք ունեն, համեմատելի չի նրա հետ, ինչ որ հայերը այս տարածքում ստեղծել են դարերի ընթացքում եւ շարունակում են ստեղծել, եւ հենց դրա պատճառով էլ այս երկիրը նաեւ դրա պատճառով ինչպես եղել է հայկական եւ միայն հայերի հայրենիքն է, էլի ասացի ինչ բացառություններ կարող ունենան եւ միայն հայերի հայրենիքն է, անկախ նրանից որ թվին այստեղ քանի հայ ապրել։ Նույնիսկ եթե 0 հայ ապրած լիներ ինչ որ փուլում եւ միլիոնատ այլազգի ապրած լիներ, էլ եմ ասում, վերցնում եք մշակութային ներդրումն եք համեմատում, որը փաստ է հենց հիմա դու կարող եք գնալ տեսնել դա նյութապես շոշափել եւ հասկանում եք ում հայրենիքն է դա։ Որով հայրենիքները այդպես է լինում, դա մենակ խոսալով չի, մենակ թվերով չի, մենակ չգիտեմ ապրել չապրելով չի եւ այլն, հայրենիքը հոգեվոր նաեւ հասկացություն է, մշակութային հասկացություն է եւ այստեղ ընդհանրապես վիճելու թեմա չկա, ոչ թե վիճելու թեմա չկա, ընդհանրապես թեմա ոչ մի չկա։ Թեմա չկա, թեմաները ձեզ փորձելու են դեռ ներշնչել, սա դեռ սկիզբն է, բայց մենք արդեն մերն էլ այս վերջի խոսակցությունը չլինի այս թեմայով, սկիզբն է, բայց մենք պետք է լավ զինվենք այս ամեն ինչի դեմ, ինչի, որովհետև երևի մեր կրթական համակարգի խնդիրներն է, ուղղակի շարքային մարդիկ էլ, որտեղից ինչ որ մեկը Հայաստանով գնում են, տեսնում են, վայ, այստեղ թուրքի գյուղ ա եղել, միանգամից մեկները ինչ որ բան ալ, մա հետո եղել է, ջանդամը թե չի եղել։ Թուրքի գյուղ ա եղել, ասեն, քանի տարի են այդտեղ թուրքեր ապրել, մաքսիմում 200-300 տարի են ապրել։ Մինչև այդ 3000 տարի կարող գնաք փորեք տեսնեք այդ նույն թուրքի գյուղի տարածքում 3000 տարի հայեր են ապրել։ Գնացեք նայեք խաչկարներով, եկեղեցիներով, գերեզմաներով, ամեն ինչով է եղել, ջանդամը թե չի եղել։ Դա չդարձրեց այս երկիրը ոչ մի ուրիշ ազգի երկիր, ոչ մի ուրիշ ազգ այստեղ բնիկ չի, ոչ մի ուրիշ ազգ այստեղ հայրենիք չի կարող հավակնել։ Հայերն են Հայաստանի միակ տերերը, միակ բնիկները եւ միակ մարդիկ, որոնք կարող են այս երկրի մասին ասել հայրենիք։ Էլ եմ ասում, որ հանկարծելի չխեղաթյուրեք, բացառությունների մասին խոսացի, երկու բացառություն կարող եմ նշել։ Մնացածների համար ոնց որ ասեք կներեք, դա էլի ոչ մի խնդիր չկա։ Թիֆլիսը ունեք մեր հայրենիքը չի, ինչքան էլ դա եղել է հայերի քաղաքը, հայերի կողմից կառուցված, հայերը մեծամասնություն են եղել Թիֆլիսում 17-րդ դարում, կառուցել են, սարքել են, լիքը բան են արել Թիֆլիսում, եկեղեցիներ ունենք, շատ ավելի լուրջ ներդրում են արել Թիֆլիսի կյանքում ի դեպ, քան իրենք այստեղ շատ ավելի լուրջ Բաքվի կյանքի մասին չեմ ասում, բայց Թիֆլիսը մեր քաղաքը չի, ոչ թե Բաքուն է մեր քաղաքը, մեր հայրենիքը չի դա։ Մեկը որ գա ասի Թիֆլիսը հայերի հայրենիքն է, ասեմ չէ, հայերի հայրենիքը չի, ուզում են այնտեղ ինչ ուզում են հայերը արած լինեն։ Հələ մշակութային առումով էլի ասում շատ ավելին ունեն արած, բայց մեկը մեր հայրենիքը չի։ Կրասնոդարն էլ մեր հայրենիքը չի, Լոս Անջելեսն էլ մեր հայրենիքը չի, բայց մեր հայրենիքի հետ ոչ մեկ թող գործ չունենա ու այդ բաները թող ոչ մեկ չսկսի, քիչ էին, շատ էին, երբ էին շատ, դա կապ չունի։ Այսքան է այսօր, մյուս անգամ կշարունակենք, էլի հետաքրքիր թեմաներ կան, կխոսենք դեռ։